Ողջույն սիրելի հետևորդներ, այս ալիքի հավատարի մնկերներ, ձեր դրական արձագանքները մեզ ավելի են մոտիվաստում, նորովի բացահայտել Հայոց լեռնաշխարհի և հայպանցալի պատմության մնայուն արժեքները։ Այս անգամ ուղևորվում ենք Արատի մարզ, որտեղ Հայոց խրոխտ լեռներով շրջապատված գտնվում է Տափի Բերդ ամրոցը, ինչպես նաև իրան նման գեղեցկությամբ և էներգետիկայով հայտնի հրեշտակների ձորը։ Մնացեք մեզ հետ վայելելու Հայոց լեռնաշխարհի հերթական անմոռանալի պատկերները։ Քաղաքատեղի, Տապյուատեղի և ամրոց կամ Գևորգ Մարզպետունի ամրոց, գտնվում է Կոտուս լեռների ամենաբարձր 2061 մետր բարձրություն ունեցող Կոտուս լեռան հարավարևելյան լանջին, Ուրցածոր գյուղից 6 կիլոմետր հյուսիսարևմուտք, Խոսրով գետի աջապի։ Միջնադարից հայտնի Ուրց քաղաքը, Բերդը, Ուրց անվամբ գավառը, գետը, լեռնաշղթան և բնակավայրը հիշատակվում է որպես ավան կամ գյուղաքաղաք։ Ուրցյաց էր կոչում նաև նախարարական այն տունը, որը տիրում էր համանուն գավառին։ Այս բնակավայրը իր գոյության երկարատև ժամանակահատվածում առանձնապես ծաղկուն ու բարգավաճ է եղել 4-7-րդ և 12-15-րդ դարերում։ Ունեցել է 4 եկեղեցի, 4 թաղամասեր, միջնաբերդ և ամրոց։ Այս ամրոցը, որը հայտնի է Տափի Բերդ կամ Գևորգ Մարզպետունու ամրոց, գտնվում էր Ուրց քաղաքատեղի հյուսիսարևմտյան եզրին, կառուցվել է 10-րդ դարում, շրջապատված է ուղանկյուն հատակագծով պարսպով, որը 4 անկյուններում ուժեղացված է շրջանաձև հատակագծեր ունեցող աշտարակներով։ Ճարտարապետական և ամրոցաշինական մեծ արժեք ներկայացնող ամրոցի ներսում է գտնվում 13-րդ դարի եկեղեցին, որը թաղածած դալիճ է, կառուցված սպիտակ ֆելզիտի քարերով։ Եկեղեցու հյուսիսարևելյան 1256 թվականին փորագրված արձանագրության մեջ հիշատակվում է Տափ տեղանունը։ Եկեղեցու շարվածքում տեղադրված է մարդու սխեմատիկ պատկերով 12-13-րդ դարերի մի տապանաքար, իսկ հյուսիսային պատի տակ 15-16-րդ դարերի Թաթևոսի տապանաքարն է։ Ամրոցի տարածքում կան նաև այլ խաշքարերի բեկորներ։ Հատկանշական է նաև, որ որպես գրչօջախ Տափի վանք մատուռը հիշատակվում է 1496 թվականին, որտեղ բարձր գրչի ձեռքով գրվել է Սաղմոսարանը։ Պատմական այս կարևոր շինությունը և եկեղեցին վերականգնվել են 2008-ից 2009 թվականներին։ Ժողովուրդ ջան, հերթական մեր այցելությունը մեր երկրի հարուստ տեղամասերից մեկը, գտնվում ենք Տափի Բերդում, Գևորգ Մարզպետունու Բերդը մյուս անունը, թող մենք հիշող լինենք, գնահատող լինենք ու ամենեկող փորձի միջև այստեղին օգուտ տա, հիշողություն թողի փոխանցի աճող սերունդներին։
Այնք հասցնում ենք հաջորդ ցերեմոնիին բարևորիչ դեպքում։ Այո, ծողից անպակաս կարևորը։ Մեր կենացը։ Մեր կենացը։ Ան հայ ազգը միշտ կարող է ապրել հարավում ու այսպես վայելի։ Ամեն մի քտոր ամեն մի հարավ։ Այժմ որը կանգուն, հայ եկեղեցին կանգուն, հայ խաչը բոլոր հայ ազգի ընտանիքներից անպակաս լինի, զորավոր լինի, օգնող լինի այս մեր ազգին այս դժվար ժամանակները անխոցություն։ Մեր հետ չի, թող իրանք մտածել ուներ, ինքնադրությամբ ստեղծել։ Իրանց կենացը, ափսոս, իրանց որ այսօր վիդեո այս մերական անպայման կգցես Facebook-ում։ Որ մեր հետ չեն։ Մեր կենացը տղեկ, ձեր տեղն էլ ենք խմում։ Իրո։ Բոլորի համար։ Բոլորի համար։ Որվա մեր հաջորդ կանգառը Հայոց Լեռնաշխարհի ամենահեքիաթային վայրերից մեկում է՝ Լեռնակար Մրավուն ժայռաբեկորներով շրջապատված հրեշտակների ձոր կոչվող կիրճում։ Շատ բարդ է ներկայացնել այն խորհրդավորությունը, որին անկասկած կհանդիպեք այս կիրճում գտնվելիս։ Աղվեսների երելի, հա? Հանը գել եմ։ Ընդանը բունա։ Գտնվում է Երևան քաղաքից 55 կիլոմետր հեռավորության վրա, Գեդի քաղաքի հարևանությամբ գտնվող Դաշտաձոր գյուղի ձախակողմյան հատվածում։ Հենց հրեշտակների ձորը շատ կարճ է, բայց կարելի է պատտվել նաև հարակից տարածքներով, որտեղ կհանդիպեք տարբեր կերպարանքի նմանեցվող ժայռաբեկորների։ Այդ փոքր հատվածում բուսականություն գրեթե չկա։ Մի մազի վրա եք ախոս։ Ահա որ բանում ես բրդից կնգնի։ Բայց ես ոչ բիտոն փափած եմ իստեղ։ Այ։ Չէ՞։ Կարող ու տարբեր գույն է։ Հա։ Սրշունների բները։ Հա, դա։ Մի քանի բան։ Նա ոդ նայ գեն։ Հա։ Ոսա։ Ոնցեցի։ Այս կարել ես տեսավ մարդու դեմքին ման։ Հայ, բոս է մարդու դեմքին։ Հայ, չարան էց հայտեք։ Մենք էլ ֆայթ բարձրացինք։
իմանալու ասած։ Այս հրեշտակների գիրքը։ Հերթական արշավային օրը ավարտվեց նոր տպավորություններով եւ անմոռանալի էմոցիաներով։ Այս ճարականությամբ շարունակելու ենք բացահայտել հայոց լեռնաշխարհի անսահման արժեք ունեցող ամեն մի սանտիմետրը։ Եվ դա անելու ենք միասին։ Ինենք հավատարիմ մեր նախինների թողած մեծագույն ժառանգությանը։ 1000 հոգի։ Հա։ Հազարներով կա, չէ՞, չէ։ Չգիտեմ, սա շունը գալույա ձեռս բռնի։